Ez bare kamner, jeterum nori zhdik showna. Esorva teman abaranci noron, genatsin karaj. Ares deva vopshem Erevantsun, Kyavartsun, abaranzun mekel hoknem Beryantsun, brnma. Aske vopshem 30 tari amen meki tanum en kadinoshka kamerum pahenk. Bats ov inch uzuma et 30 tari vopshem kanan kina spasarkenk, tranits batsel voshiban. Ոբշում ես Երևանցին ասում է աշխիկ ախպեր 30 տարի ինձի պծով ապահովում եք ոբշում ես մի վարքյան առանց պուծ չմնամ ոբշում վեշնի պուծ կունեմ որ ասում է աշխիկ սրան տանում կողում են ադինոշկա կամեր պծերին վերում լեցում են հետը ես Քյավարսուն ասում են դու ինչ ես ուզում ասում է գյան մենակ օրաղս չփակսի իշքան ուզեմ այդքան օրաղ տակ որ ասում են աշխիկ սրան բոթուլներով օրաղը գրեֆեն անում կողում են ադինոշկա կամեր Երջ ես դեմը գալիս է հոկտեմբերյանցը մտսում է, դու ինչ ես ուզում, որ ասում է ոպշում ընգր, պլնամպի պետք է ոպշում, պլնի, 30 տարին կթերնի էլի, ասում է արշկա, բերում խրծով պլան է լծում մոտը, Սաբարանցի նորոյին ասում են դու ինչ ես ուզում, ասում ախպեր անվերջ սիգարետ են ամենաթանգանոցներից, ամենապրեստիժներից ոպշում, ասում ես սիգարետի պակաս չունենամ, ասում արշկա, բերում են բլոկներով սիգարետը, որ լծում է սրա մոտ Ոբշում տարիներ անցնում պրծնում են ես դևը գալիս է հերթով դռները բացում է գալիս Երևանց ու դուրը բացում է տենում է սիլը պուծ է քնում ասում է դավա էլ սիկտիր էլ արդեն ժամանակը լրացել է որ ես ելնում հակնվում եթում է գալիս ես հոկտեմբերյանց ու դուրն է բացում տենում է սիկ կայֆ լրված է ոբշում որ ասում է էլի էլի դավա էլի գնացում է ոբշում ժամանակը լրացել է սիկ կայֆիտա քննում եթում է գալիս Քյավարց ու դուրն է ծեծում տենում է սիկ հարբած լրված է ոբշում ասում է էլի քո ժամանակն էլ լրաց է գնա Գալիս է Սաբարանցի նորոյի դուրն է բացում եկել նորոն ներսից ասում է ապեր կաղա կրակլնի մոտըտ մեռա սավսալ ասում է Սաբարանցի նորոն գիշերը կնգացած էր ետ խաղում է 2-0 կրվում է Սաբարանցի նորոյի ինգերը խոպանից գալիս է մահանկության ընգերը ալլում է ազար տարի իրար տեսոս չեին ալլում որը պատետվում պաչում չի կշտանում բրնում որիս թունում է Սաբարանցի նորոն ասում ապեր ուզում եմ սեքս շոպ խանութ բացեմ, ասում ինգերն ասում խի, ասում ախպեր որով մտնի խանութը, սաղին սվաբոտնի կարնամ ասում էդ որնի խերրիս համար եք ստեք է։ Սաբարանցի նորոյի տղեն էթում առաջի անգամ պուծ քունելու, ոշմ կլիրը կոխում է պուծը ձեռնել հետն է տանում, ես պուծ ասում է, ձեռը տխես կոխում էդ ասում բաներսից ով է ժաշտալու։ Ալե Սաբարանցի նորոյի տղեն ոբշով սուպերմարկետում գործի անցնում, վաճառող էլի որպես, ես մենեջերը գալի ասում է, նա յուրեմը ռասկլադը սենց է, եթե մարդ մի բան առնում, այդ ապրանքի հետ ինչ-որ համապատասխան համահունչ մեկ նվեր ես տալիս, իրանից մի քիչ էժան էլի, ես մօրինակ եթե մեկը կոնյակ առնում, հետը շոկոլադ կտաս կամ բամբաներ կտաս էլա, ասում է հա, ոբշում, ես ելնում եթումը մեկ էլ այն մի հատ աղջիկ սս տամպոնը ձեռը գալիս է, եսի անցկացնում է հետը ռախշայ է դնում Ասում է, լսի ես ռախշան խես տալիս, ասում է, հադը մեկը մի շապատ ոչ մեկ չի քունելու, տներ ու բորտական ես։ Սաբարանցի նորոն ոչում գալիս է կնգը այդ դեբոշա բրնում, տուն ես կնիկը գժված պրում, ասում է, քաքս ուտես, ես նորով պրում, ասում է, տո քաքս էլ ուտես, լավը տեկ ունեմ։ Սաբարանցի նորոն մեկի վրա գժված գորում, ասում է, լսի գլուխը տկուտը մի վարկյան չեմ փոշմնի, այ Արես նորոն հաց ուտելուց ալլում, մի ամիտ ոնց ալլում մազը անգնում բերանում, մազը քաշում անում ասում, թու արես իշ կլրիս մազներ։ Մի խոսքով ես կանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղնել լայք, աջողություն, մինչ վաղը։